Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես լոռու մարզ պետ Արթուր Նալբանդյանը հանդիպում է ունեցել լոռու մարզում գործունեություն ծավալող հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, ինչ հարցեր են քննարկվել, պարզել է Անահիտ Կարապետյանը։ Մարպետանի դռները բաց են հասարակական կազմակերպությունների հետ ակտիվ համագործակցության համար, սա այն գլխավոր ասելիքներից էր, բայց ոչ միակը, որը հնչեց հասարակական կազմակերպությունների հետ հանդիպման ժամանակ մարզի ղեկավարի կողմից։ Մարզի սոցիալ-տնտեսական զարգացման ու պետական կառավարման տեղական ինքնակառավարման մարմիններ, հասարակական կազմակերպություններ սեկտոր համագործակցության առավել ծերտացման ուղղված մի շարք կարևոր հարցերի քննարկման նպատակով հրավիրվել էր հանդիպումը։ 2017 թվականին լոռի նախատեսվում է հայտարել Smart Mars, մարզի զարգացման գերակա խնդիրներից մեկը համարելով տեղեկատվական տեխնոլոգիաները բոլոր բնակավարներին զարգացնելով տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը լոռու մարզում, ինչը և տնտեսության զարգացման գլխավոր անկյունաքարերից կարող է դառնալ։ Լոռիում էլ կան առկա բոլոր հնարավորությունները, Մարսել Նալբանդյանը վստահեցրեց, որ այս ուղղությամբ արդեն իսկ կարևոր նախաձեռնություններ են կյանքի կոչվում։ Մարսկը տխոսեց ինչպես արդեն արված ծրագրերից, այնպես էլ սպասվողներից, անդրադարձավ նաև լոռու մարզի ու Ֆրանսիայի Պակա ռեգիոնի հետ համագործակցությանը, միտված ձեռնարկումներին նշելով, որ համագործակցությունը այն հարթակ է տեղափոխում, որտեղ տեղեկատվական տեխնոլոգիաներ դարձյալ կլինեն։ Հանդիպմանը ներկա հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներին առաջարկեց անմասնակց չմնալ ու ակտիվ ներգրավվել իրականացվող աշխատանքներում, փոխանցելով տարիների աշխատանքում կուտակված փորձն ու կարողությունները, ներդրում ունենալով մարզի զարգացման գործում։ Հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները պատրաստակամություն հայտնեցին կարևոր նախաձեռնության իրականացման նպատակով առաջիկայում առաջարկությունների փաթեթ ներկայացնել, առկա ռեսուրսներն առավել արդյունավետ օգտագործելու ու ընդհանուր կարողությունները մեկ ընդհանուր նպատակի ծառայեցնելու համար։ Հասարակական կազմակերպությունները հատկապես կարևորեցին նաև մարզպետի ու մարզպետանի մշտական պատրաստակամության հետ իրենց կողմից ներկայացվող առաջարկությունների իրականացմանը, վերջիններ չթաքցրեցին նաև հոգևորվածությունը։ Արթուր Նալբանդյանը մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնին հանձնարարեց ամբողջապես համակարգել մարզի հասարակական կազմակերպությունների հետ աշխատանքը և պարբերաբար հանդիպումներ կազմակերպել ներկայացվող առաջարկությունները քննարկելու նպատակով։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։
Շարունակում ենք թողարկումը մարզկենտրոն Վանաձորի նախադպրոցական ուսումնական հաստատությունների որոշ տնօրեններ իրենց որոշմամբ բարձր են վճարել որոշ սննդամթերքների համար, որի հետևանքով էլ ծնողները ստիպված են եղել բարձր վարձավճարներ վճարել։ Գոհար Մովսիսյանն է ուսումնասիրել իրավիճակը։ Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի կրթության և մշակույթի բաժինը ի թիվս այլ գործառույթների վերահսկում է նաև քաղաքի թվով 20 նախադպրոցական ուսումնական հաստատությունների գործունեությունը։ Սկսած սանիտարահիգիենիկ վիճակից և սննդակարգից մինչև ուսումնամեթոդական աշխատանքներ։ Վանաձորում գործող նախադպրոցական ուսումնական հաստատությունների բյուջեն ձևավորվում է համայնքային հատկացումներից, ծնողական վարձավճարներից, երբեմն էլ բարերարների օժանդակած ֆինանսական միջոցներից։ Վանաձորի քաղաքապետարանն ամբողջությամբ հոգում է աշխատավարձային մասը և ընդհանուր ծախսային մասի գրեթե 30%-ը։ Սրա մեջ ներառված են մանկապարտեզների կոմունալ ծախսերը, էլեկտրաէներգիա, գազ, ջուր, գյուղմթերք և որոշ սննդամթերք, ինչպես նաև համայնքի կողմից քաղաքի փայտով ջեռուցվող 3 նուհերի տրամադրվում է վարելափայտ։ Մնացած խնդիրները լուծվում են ծնողական վարձավճարների հաշվին։ Վանաձորի մանկապարտեզներին հաց և բուլկեղեն մատակարարելու համար իրականացվում է ընդհանուր մրցույթ, իսկ մնացած մթերքների ձեռքբերման համար միասնական մոտեցում չկա։ Մանկապարտեզի ցանկացած ձեռքբերում կատարվում է անհատական մրցութային կարգով, շրջանակային համակարգով։ Սննդամթերքի ձեռքբերման տեղի անում մանկապարտեզներում, քանի որ նրանք համարվում են առանձին սուբյեկտներ և իրենց մրցույթները կատարում են իրենց կողմից, ընդհանուր փաթեթով մրցույթ է հայտարարվում և ընդհանուր սննդամթերքը, բացի իմ շեշտած հացից և բուլկուց, ընդհանուր սննդամթերքը ձեռքի բերվում 1 փաթեթով։ Հայաստանի Հանրապետության վերահսկիչ պալատն այս տարի ստուգել է Լոռու մարզի Վանաձոր համայնքի կողմից բյուջետային միջոցների օգտագործումը, բյուջեի մուտքերի ապահովումը, ինչպես նաև համայնքային սեփականության կառավարումն ու օգտագործման նկատմամբ վերահսկողության իրականացումը 2015 թվականի հունվարի 1-ից մինչև այս տարվա սեպտեմբեր։ Վերահսկիչ պալատի կողմից ուսումնասիրվել է նաև Վանաձորի մանկապարտեզների կողմից գնման ընթացակարգով ձեռք բերված սննդամթերքների գները։ Պարզվել է, որ միևնույն ժամանակաշրջանում նույն սննդամթերքը և գյուղմթերքը միևնույն մատակարարի կողմից տարբեր նուհերին մատակարարվել է էականորեն տարբեր գներով։ Օրինակ, տավարի միսը մատակարարվել է կիլոգրամը 3000-ից 3200 դրամով, հավի կրծքամիսը 2100-ից 2600 դրամով, կարակը 2800-ից 3500 դրամով, շաքարավազը 380-ից 540 դրամով, կաթի 1 լիտրը 330-ից 470 դրամով, հավկիթը 75-ից 90 դրամով և այլն։ Որպես առանցին հոակ, առանցին կազմակերպություն ինքը լրիվ իրավասում է իր մրցույթը ինքը անցկացնում։ Իրանք անց են կացրում, մենք հետո այդ ուսումնասիրել ենք, տեսել ենք, ոստեղ տարբեր, այնտեղ տարբեր, իրանք բացատրել են, որ այս ժամանակ ուրիշ էր, այն ժամանակ գինը, սրա այս մթերքին է ուրիշ է, այլ նաև դասում ենք, այս մանկապարտեզը այս գնով ներկացրել, մենք էլ այս գնով ենք մասնակցել։ Հասկանուք, այնքան նրբություններ կա, որ սխալը մերն է մեծ հաշվում, այսինքն համայնքապետարանի և համայնքապետարանի ենթակայության հիմնարկների։ Հիմա մենք փորձում ենք այդ սխալը շտկել։ Թերևս հենց սրանով էլ կարելի է պայմանավորել քաղաքի տարբեր, այդ թվում նույն թաղամասում գտնվող 2 մանկապարտեզների ծնողական վարձավճարների տարբեր լինելը։ Այն տատանվում է 3000-ից 6000 դրամի միջակայքում։ Վանաձորի համայնքապատկան մանկապարտեզներում ծնողական վարձավճարի սահմանման չափը որոշվել է Վանաձորի համայնքի ավականու 1901-2010 թվականի N79 որոշմամբ։ Վանաձորում գործում է ծնողական վարձավճարի սահմանման տարբերակված մոտեցում, կապված տվյալ հաստատությունների գտնվելու վայրից, շենքային կամ տնակային պայմաններից, ծնողների վճարունակ լինել չլինելու հանգամանքից և այլն։ Բնականաբար մենք քայլեր ձեռնարկում ենք, որպեսզի գնումների պրոցեսը էլ ավելի թափանցիկ լինի և ամենակարևորը, որ շուկայի հետազոտություն և գնագույացում պրոցեսը մենք մասնակից լինենք որոշ չափով։ Հաշվի առնելով քաղաքի տարբեր մանկապարտեզներին միևնույն ապրանքատեսակը տարբեր գներով մատակարարելու հանգամանքը, այսուհետ գնումների գործընթացը կհամակարգի գնումների բաժնի մասնագետը։ Մրցույթները, սակայն, դարձյալ կիրականացվեն մանկապարտեզներում։ Մինչ այդ ևս վերահսկողություն եղել է, բայց չի եղել մասնակցություն գնումների գործընթացին, ասում է Գորբադյանը։ Ենթադրելի է, որ թանկ գներով սննդամթերքի ձեռքբերումը ձեռնտու է կամ մանկապարտեզների տնօրեններին, կամ մատակարար ընկերություններին, և որ ավելի տրամաբանական է, երկու ստեկ շահավետ է։ Իսկ թե ասվածից հետևություններ կարվեն, թե ոչ, պարզ կդառնա առաջիկա մրցույթների ժամանակ։ Նախատեսվում է տարեսկզբից մրցույթներն իրականացնել ոչ թե 1 տարվա, այլ 6 ամսվա կտրվածքով։
Գոհար Մովսիսյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Այս հատվածում տեսանյութ Լոռեցի մարզիկների հերթական հաջողությունների մասին։ 6 տարի անընդմեջ Հայաստանում անցկացվում է հայկական բասկամարտի հիմնադիր Աշոտ Սարգսյանի անվան բասկամարտի առաջնությունը։ Այս տարվա առաջնությունը նվիրված է Աշոտ Սարգսյանի 70-ամյակին։ Հոբելյանական մրցաշարին մասնակցում էր 500 մարզիկ Հայաստանից, Արցախից և Ջավախքից, ովքեր 6 տարբեր քաշային կարգում պայքարեցին հաղթողի կոչումը նվաճելու համար։ Լոռ մարզը ներկայացնող մարզիկները այս տարի գրանցեցին մեծ հաջողություններ արժանանալով 5 ոսկե, 4 արծաթե և 1 բրոնզե մեդալի։ Այս մրցաշարով որոշվելու էր Հայաստանի հավաքականը, որում ընդգրկվեցին մեր երկու մարզիկներ՝ Վաչագան Հովանեսյանը, որը ձախ ձեռքով դարձավ հաղթող, և Գրիգոր Կիրակոսյանը, մինչև 60 կիլոգրամ քաշային կարգում դարձավ հաղթող երկու ձեռքով։ Այս տարի առաջին անգամ մրցաշարին մասնակցում են նաև հաշմանդամություն ունեցող մարզիկներ, ովքեր նույնպես մրցեցին աջ և ձախ ձեռքերով։ Հաշմանդամներին, այսպես եզրույթը օգտագործեմ, հաշմանդամներին տեսնելով Աշոտ Սարգսյանի հուշամրցաշարին, դա մեծ բան է մեզ համար։ Համար պայքարի արդյունքում 60 կիլոգրամ քաշային կարգում երկու ձեռքով հաղթող ճանաչվեց վանաձորցի Գրիգոր Կիրակոսյանը, 70 կիլոգրամ քաշային կարգում ձախ ձեռքով հաղթանակ տարավ Վաչագան Հովանեսյանը, իսկ 60 կիլոգրամ քաշային կարգում աջ ձեռքով Ռոնի Ղալայանը և 80 կիլոգրամ քաշային կարգում ձախ ձեռքով Արամ Զորաբյանը գրավեցին համապատասխանաբար արծաթե և բրոնզե մեդալներ։ Կարոնը Եվի կեղնի Եվրոպայի մրցումներ կմասնակցեմ նորից 60 կիլոգրամ քաշային կարգում, մեդալ հաստատ կբերենք։ Արդեն երրորդ անգամ եմ մասնակցում այս մրցաշարին, միջև հետ գրավել եմ մրցանակային տեղերը, բայց առաջին անգամ է, որ գրավել եմ առաջին տեղը։ Հույս ունենք, որ արդեն կարող ենք մեր ուժերը ցույց տալ Եվրոպայի և աշխարհի առաջնություններում։ Շատ լավ տպավորություններ, պետք է աշխատեմ, որ մյուս անգամ առաջին գնամ։ Բասկամարտի Լոռու մարզի ֆեդերացիան գործում է արդեն 6 տարի։ Բասկամարտիկները մարզվում են նկուղային հարկում գտնվող մարզադահլիճում հին մարզագույքով։ Չնայած անհարմարություններին մարզի բասկամարտիկները գրանցում են բազմաթիվ հաջողություններ։ Պրոֆեսիոնալ մարզիկները, որ հույսեր ունենք դրսում, 20-30 հոգի են, իսկ բասկամարտով մեր քաղաքում զբաղվում են շուրջ 200 մարզիկներ, եթե ոչ ավել։ Ուղղակի պայմաններն են այնպես, որ երկու մարզասրահ է, որ կոնկրետ բասկամարտ է, բասկամարտի համար է նախատեսված, և շատ վատ պայմաններում են գտնվում։ Օրինակ մեր մարզասրահում շատ խնդիրներ կան, որ այդ լուծումներն ենք ուզում տանք և նոր մարզադահլիճ ունենանք, և այդ հարցով դիմել ենք մեր քաղաքական գործիչներին, նրանք մեզ ուսադրել են և սպասում ենք, շատ դժվարությամբ ենք այդ մարզասարքերը ձեռք բերել շատ վատ պայմաններում, բայց փառք Աստծո հիմա ամեն ինչ կարգավորվել է և արդեն պատրաստ ենք շարժվել առաջ ու նոր հաջողություններ ձեռք բերենք։ Բասկամարտի Լոռու մարզի ֆեդերացիայի փոխնախագահի խոսքով այս առաջնությունը հնարավորություն էր, որպեսզի Լոռեցի մարզիկները ևս կարողանան մասնակցել մայիսին կայանալիք Եվրոպայի առաջնությանը, և յուրաքանչյուր մարզիկ անելու է հնարավոր ամեն բան, որպեսզի մեկնի Եվրոպայի առաջնությանը և վերադառնա հաղթանակով։ Վաչո Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը մի շարք ներդրումներ է ունեցել Լոռու մարզի Սառչապետ համայնքում, մանրամասները տեսանյութում են։ Լոռու մարզի Սառչապետ համայնքում ենք, այստեղ վերջին տարիներին արձանագրված դրական փոփոխությունները չնկատել անհնարին է։ Համայնքը խորհրդային միության տարիներից ի վեր զրկված էր բարեկարգ ճանապարհներից, գազից ու ջրից։ Հիմա պատկերն այլ է, համայնքը գազաֆիկացնելու համար անհրաժեշտ էր 400 միլիոն դրամ։ Խնդրով դիմեցին Կարեն Կարապետյանին, արձագանքը չուշացավ։ 32-րդ ընտրատարածքի պատգամավորի ներդրումներով անձնական կապերի և պետական ու վարկային միջոցների գործադրմամբ այսօր համայնքն ամբողջությամբ ապահովված է գազով։ Կրկին պատգամավորի միջնորդությամբ և աջակցությամբ ևս 400 միլիոն դրամ էր հատկացվել է ջուրը համայնք հասցնելու համար։ Ջրամատակարարման ցանցի հիմնադրման աշխատանքները ևս հաջողությամբ կյանքի են կոչվել։ Համայնքում առաջինը հանդիպած անցորդը տուն է ուղեկցում ու ցույց տալիս ձեռքբերումները։ Տասնյակ տարիների ընթացքում ջուրը մենք այլ տեղերից, հեռու տեղերից ենք բերում, այսօր բոլոր ընտանիքներում, խոհանոցներում, բոլոր ընտանիքներում ջուր կա, սա հրաշք է, հրաշք է պարզապես։ Ձրի կողքի նաև, որ երկար տարիներ մենք սա համայնքը չի ունեցել, գազաֆիկացված չի եղել, այսօր խնդրեմ համայնքում և գազի խնդիրներ ուզված,
բոլոր ընտանիքներում բնական գա, շատ նորմալ, ոչ մի բանով քաղաքի չենք տարբերում, ասֆալտը կա, իշնորի մեր բարեկամի ընկերոջ Կարեն Կարապետյանին։ Մոտ 100 միլիոն դրամ էլ ներդրվել է Սառչապետում համայնքային ճանապարհների հիմնանորոգման համար, այժմ գյուղի կենտրոնական հատվածն ու համայնք բերող ճանապարհը ամբողջությամբ ասֆալտապատ է։ Ինքը առանցին անհատական բոլորին լսում է բոլորի խնդիրները, համայնքների տարբեր ու ինք միշտ լուծում է տալիս։ Այս ինչ որ կատարվել է, պարոն Կարապետյանի շնորհիվ կատարվել, իր օգնությամբ, իր միջամտությամբ։ Վերին աստիճանի մարդասեր, բարի անձնավորություն և իր հովանու ներքո գտնվող այս գյուղը ամեն վայրկյան զգում է նրա բարեգործության շունչը, ամեն վայրկյան։ 32-րդ ընտրատարածքի պատգամավորը մշտապես առանցքային ուշադրություն է դարձնում կրթության ոլորտին, դա միանգամից նկատելի է Սառչապետի մանկապարտեզում, որը հիմնանորոգվել ու կահավորվել, ապահովվել է ջերուցման ժամանակակից համակարգով, բացի դա պատգամավորի կողմից ժամանակ առ ժամանակ սննդամթերք է հատկացվում մանկապարտեզին և նվերներ փոքրիկներին։ Նրա շնորհիվ է, որ մեր երեխաները հաճախում են մանկապարտեզ, ապահոված են լավ գույքով, անընդհատ գտնվում են երեխաները սննդի կողմից ուշադրության կենտրոնում, ապահոված են լավ սննդով, որը նպաստում է նրանց առողջ զարգացմանը, նրանց օրվա ավելի լավ անցկացմանը ուրախային ժպիտով։ Ինձ թվում է, որ դա շատ-շատ լավ է մեր երեխաների համար, քանի որ նրանք գտնվում են հիմնականում համայնքում, զարգանալու քիչ շատ բան տեսնելու քիչ հնարավորություն ունեն, իսկ պարոն Կարապետյանը նրանց ապահովում է դրանով, որ տալիս է երեխաներին ավելի հնարավորություն, որ իրանք ավելի լավ ու ավելի ուրախ օր ունենան։ Մի քանի քայլ այն կողմ էլ դպրոցն է, որը ևս մշտապես գտնվում է Կարապետյանի հոգացության ներքո, հիմնանորոգման աշխատանքներից մինչև նվերներ ու անհրաժեշտ իրեր տարական դասարանի աշակերտներին, աջակցություն զգալի գումարի տեսքով շրջանավարտներին, որոնցից շատերը ուսումը շարունակում են բարձրագույն ուսումնական հաստատություններում, անապահով ընտանիքների երեխաներն էլ բարձր առաջադիմություն ունենալու դեպքում աջակցություն են ստանում, և այսպես 20 տարի շարունակ։ Մեր դպրոցը միշտ էլ գտնվել է Կարեն Կարապետյանի ուշադրության կենտրոնում։ Մենք գոհ ենք նրա մարդկային վերաբերմունքից։ Գլոբալ ծրագրերից զատ, ինչպես գյուղում են ասում, համայնքի բարեկամը նաև անհատական աջակցություններ է ցուցաբերում ժամանակ առ ժամանակ սննդամթերքի, բուժման նպատակով գումարների և այլնի տեսքով։ Համայնքում ենթակառուցվածքները զարգացնելու, գյուղացու կյանքի որակը բարելավելու նպատակով արված ներդրումները դեռ երկար բարեկեցիկ ապրելու հնարավորություն կտան Սարշապետի բնակիչներին, որն էլ հենց Կարապետյանի առաջնային նպատակն էր։ Սարգիս Գոքորյան, Արենավակյան, Մոլորակ, Սարշապետ։ Այսքան այս թողարկման համար մաղթում եմ հաճելի հանգստյան կիրակի, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։